Очень часто его называют Гарри Гином Нужды нашего времени. Им восхищаются не только военные, но и люди науки, интеллигенция. А все потому, что образ, жизнь и судьба Леонида Асгалдяна вобрали в себя значимые достижения науки в мирное время, выдающиеся на поле войны. 13 марта в Российско-Армянском славянском университете была открыта аудитория имени Леонида Асгалдяна. Բարձր կարգի պրոֆեսորի մասին, բացի նրա հայրենասիրական և հայրենիքին ծառայելու մղումներից, խոսք ունենք բարձր կարգի պրոֆեսորական անձնավորության մասին, որը նաև իր պրոֆեսիոնալիզմով բացարձակ կայացած մարդ է եղել, գրագետ, ուսյալ, դեպի ուսումը, դեպի կրթությունը, դեպի բարեկրթությունը տանող, իսկապես այսպիսի հերոսների կարիք ունենք, հայրենասիրական և հայրենիքի ծառայության մղումները եղել են նաև այս համալսարանի կերտողների ծրտներում։ Ազգանձյանը այս բառերը սա Հայաստանն է և վերջ, կարելու են հանգիստ լինել մեր համալսարանի նշանաբանը, որովհետև մենք համալսարանը կառուցելիս ղեկավարում ենք հենց այդ նշանաբանով։ Սա Հայաստանն է և վերջ, ըստ որում մեր տեսակետից սա լավագույն Հայաստանն է, որտեղ մարդկային արժանապատվությունը, ազգային արժանապատվությունը, գիտելիքը, կրթությունը, մշակույթը, ոգին առաջնային տեղ են զբաղեցնում մեր կրթական ծրագրերում, մեր մոտեցումներում, մեծի և փոքրի հարաբերություններում, հայրենիքի, երկրի նկատմամբ մեր պարտավորությունների գիտակցման մեջ և մեր առօրյա ցանկացած դրսևորումներում։ Научные труды молодого ученого-радиофизика внесли значимый вклад в развитие экономики страны. Однако с началом боевых действий он одним из первых взял оружие и вышел на передовую. Որովհետև կային շատ տղաներ, հրամանատարներ, որոնք իրոք հերոսներ էին, բայց Լեոնիդը նա ստրատեգ էր, նա մտածում էր ինչպես քաղաքական, ինչպես պետական գործիչ, նա հասկանում էր, որ այս պատերազմը դեռ շատ է տևելու և գիտակցում էր, որ սա մի կամ երկու սերունդի գործ չի, սա մեծաթիվ սերունդների գործ է, կերտել այն երկիրը, որը իրոք իր և իր նմանների երազածների երկիրը։ Его боевые товарищи спрашивали, место ли интеллигента на войне, но именно тогда проявилась личность Леонида как политика, идеолога, стратега. Մտավորական լինելը, խիզախ լինելը և քաջարի լինելը դա տարբեր ուղություններ է։ Խիզախությունը մտավորական չի հարցնում, քաջությունը մտավորական չի հարցնում, ռազմաճակատում ակամայց ես խիզախություն գործում, որտև մերնելու պահին երբեք չես գիտակցում, որ դիպածը երկրում։ Բազմաբևեր մագնիս էր, նա կարող ամեն ձգել դեպի իրեն բոլոր տեսակի մարդկանց, ով թեկուս 1%, 5% մեջը մարդ կար և հայ կար, բոլորը ձգվում էին դեպի Լեոնիդ Ասգալդյանը, ճիշտ նույն այն սկզբունքով, եթե մետաղյա ինչ-որ բանկա, մագնիսը ձգվում է դեպի իրեն։ Նա կարողանում էր նույնիսկ կիսահանցագործ տարին դարձներ կատարյալ հայ, նա մտավորականները ձգվում էին նրա կողմը, ֆիզիկապես ակտիվ մարդիկ և դրա հիմքում ընկած էր նա, որ ինքը իրոք անխոցելի կերպար էր և իր ֆիզիկական և մտավոր այս հզոր տաղանդի հանճարի կողքին, ասեի ավելի բարձր, կանգնած էր նրա բարոյական հանճարը։ Не верьте, если вам скажут о моей гибели. С этим высказыванием каждый учебный день будут встречаться студенты физики. В аудитории имени Леонида Асгалдяна проводятся преимущественно их занятия. Вот ֆիզիկայի հանրությունը հպարտ է, որ ֆիզիկոսներն էլ այդպիսի մարդիկ տվել, այսպիսի հերոսներ տվել մեր ժողովրդի համար,
իսկապես մտավորական, գիտնական և հետո ռազմիդաշտ և սիներ դրում մեր ընդհանուր հաղթանակի գործում։ Ես շնորհակալ եմ նաև մեր համասարանի ղեկավարությունից, որ նմանատիպ գաղափարները համիջապես կեսագործում է, իրականություն է դարձնում, պաշտպանության նախարարության հետ համատեղ։ Եվ պետք է ասեմ, որ մենք շատ լավ ուսանողներ ունենք, ֆիզիկոս ուսանողները ինձ դասերը հիմնականում այս լսարանում են անցկացնում, և դա անհետևանք չի լինի։ Այս պատերը, այս նկարները, այս գրքերը, ուտները, խոսքերը Լեռնիդի ամեն օր մտնելու են այս լսարան, նորից կարդալու, նորից հիշելու, С Министерством обороны Республики наш университет сотрудничает весьма активно. Открытие аудитории имени Леонида Асгалдяна – яркий тому пример. Мероприятие продолжило выступление учеников школы УСМУГ, а также праздничный концерт в честь 22-летия армянской армии. Իմ լեզուն ու այբ ու բենը ուրիշ խոսքով այն ամեն է, ինչ համուրսյունն էին տան, և միասին կոչվում է Հայ ու Հայաստան։ Տեսնեին!